Իմ կարճ համառոցակույցի ես վերնագրել եմ պետականության խորհուրդը։ Պետականությունը հասարակության կազմակերպման բարձագույն ձևն է։ Ազգային պետականությունը ազգի կազմակերպման բարձագույն ձևը։ Նրա առջև ծառացած խնդիրների լուծման հնարավորությունը, նրա դեմ ուղղված անվտանգային մարտահրավերների չեզոքացման ամենաարդյունավետ միջոցը։ Ազգային ինքնիշխան և ժողովրդավար պետությունն է տվյալ ազգի լինելության գրավականը, ազգային ինքնության պահպանման ու տնտեսական զարգացման անսասան կարիսխը։ Հետևաբար, պետության անկախությունն ու ինքնիշխանությունը անսակարկելի արժեքներ են, ազգի անոտարելի իրավունքների երաշխիքը։ Այսուհանդերձ, պետությունների մեծագույն մասը գնում է սեփական ինքնիշխանության գիտակցված և կամավոր սահմանափակումների, քանի որ անդամակցությունը ցանկացած միջազգային կառույցի որոշակի վերպետական գերակայության ճանաչում է հստակ կանոնակարգի ու վարքականոնի ընդունում։ Ինչու են պետությունները գնում դրան։ Եթե մենք խոսում ենք հոժարակամ և գիտակցված ընտրության մասին, այլ ոչ թե պարտադրանքի մասին, որը ցավոք կա և լինում է, ապա շատ պարզ պատճառով այդպես ձեռնատու է, այդ քայլը բխում է հենց պետության շահերից։ Բերենք մի օրինակ, որևէ պետություն անդամակցելով ՆԱՏՕ-ին, ըստ այդ կառույցի հիմնադիր փաստաթղթի, Վաշինգտոնի 1949 թվականի պայմանագրի 5-րդ հոդվացի որոշակի իրավիճակում իր որոշում կայացնելու ինքնիշխան իրավունքից հրաժարվում է և ստանձնում է հստակ պարտավորություն։ Այն է, եթե անդամներից երկրից որևէ մեկի վրա հարձակում է իրականացվում, ապա դու որպես երկիր պարտավորություն ունես նրան պաշտպանելու։ Այսինքն, դրանով իսկ տվյալ հարցում զրկված ես ինքնիշխան որոշում կայացնելու իրավունքից, քանի որ այդ ինքնիշխանությունը արդեն հանձնել ես կամավորապես։ Բայց դա արվում է այն պատճառով, քանի որ համարժեք ակնկալիք ունես կառույցի մյուս անդամների նկատմամբ նման պարտականությունների քո հանդեպ։ Այսինքն, դու ոչ թե պարզապես հրաժարվում ես քո ինքնիշխանության մի մասից, այլ ինքնիշխանության մի կտորը փոխակերպում ես մեկ այլ ձեռքբերումի՝ արտաքին անվտանգային երաշխիքի։ Հիմա գանք մեր օրինակին։ Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է։ Բնականաբար տվյալ դեպքում անվտանգային հարցում սա հանգեցրել է ինքնիշխանության որոշակի կորստի։ Ինչ ենք ստացել դրա դիմաց։ Ինչպես ցույց տվեց հատկապես վերջին 2 տարվա փորձը, ոչինչ, բացի կաշկանդումներից։ Մենք ձեռք ենք բերել որոշակի պարտավորություններ և մեզ հարկադրում են դրանք ի կատարածել։ Օրինակ, ինչպես եղավ Ղազախստանի պարագայում, սակայն մեր նկատմամբ այլոց պարտականությունները չեն գործում։ Հետևություն, թեև ինքնիշխանությունը բացարձակ արժեք է, այդուհանդերձ այն ինքնանպատակ չէ։ Առաջնորդվելով պետության շահերով, ինքնիշխանության որոշ բաղադրիչներ կարելի է փոխակերպել այլ արժեքների, այլ ձեռքբերումների։ Բայց սա պիտի արվի հստակ հաշվարկված և շատ զգուշավոր կերպով։ Ինքնիշխանության որևէ տարի զիջում ամեն մի մասնավոր դեպ պիտի խորագույնս և համապարփակ քննության ենթարկվի։ Պիտի նժարի վրա դրվեն կորուստներն ու ձեռքբերումները։ Հակառակ դեպքում պետականությունը կարող է աննկատ կերպով գահավիժել գաղութի վիճակի, երբեմն էլ կարգավիճակի։ Հիմա մի քանի խոսք հայոց ներկա պետականության մասին։ Եթե պետական ինքնիշխանության անվտանգության պահպանման, ազգային գոյության և տնտեսական զարգացման տեսանկյունից են քննում արդի հայոց պետականությունը, ապա ակնհայտ է դառնում, որ ներկա սահմաններով և ներկա ձևով այն ոչ միայն իզորու չէ երաշխավորել վերոհիշյալ գործառույթների իրագործումը, այլև խիստ խնդրառույց է մնում նրա որպես պետական և ինքնիշխան ինքնուրույն միավորի հարատևելու հնարավորությունը։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունը կանգնած է
գյուղատնտեսական սպառնալիքի առջև։ Հայաստանի Հանրապետությունը որպես քաղաքական ինքնիշխան եւ արժանապատիվ միավոր կամ կարող է գոյություն ունենալ միայն իր անոտարելի եւ անժամանցելի իրավունքների հաստատումով կամ ընդհանրապես չի կարող գոյություն ունենալ որպես այդպիսի։ Սինեն այն պատկերացումները, որ զիջումներով կարելի է ապահովել տևական խաղաղություն եւ տնտեսական բարգավաճում։ Եվ ահա, նորից մեր առջև հառնում է բազմաչարչար հայկական հարցը եւ բարձրաձայն հայտարարում։ Առանց հայկական հարցի լուծման հայոց պետականությունը կմնա քաղաքականապես անհաստատ, ռազմականապես խոցելի, տնտեսապես կախյալ եւ հոգեբանորեն վեհերոտ։ Ծնված լինելով որպես Օսմանահապատակ հայերի անվտանգության ապահովման հարց, ներկայումս հայկական հարցը վերաճել է հայոց պետության իրավունքների վերահաստատման եւ ըստ այդմ հայ ժողովրդի սեփական հայրենիքում ինքնիշխան, անվտանգ ու բարեկեցիկ ապրելու իրավունքի հարցը։ Ներկա փուլում հայկական հարցն ունի լուսման մեն մեկ ուղի՝ դա խաղաղ միջոցներով, փող զիջումների ճանապարհով, հետևողական եւ տևական աշխատանքի շնորհիվ արդյունքի հասնելու ուղին է։ Միևնույն ժամանակ, հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետության, ինչպես նաեւ հայ ժողովրդի հավաքական ներուժը քաղաքական, տնտեսական կամ ռազմական ոլորտներում զիջում է եւ մշտապես զիջելու է Թուրքիայի ու Ադրբեջանի ընդհանուր ներուժին, ուստի անհրաժեշտ է պայքարի ու դիմակայության ողջ գործընթացը տեղափոխել այլ ոլորտ, ուր Հայաստանը ոչ միայն չի զիջում նրանց, այլև ունի շոշափելի առավելություն։ Այսինքն, անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության եւ նրա իրավունքները ոտնահարած երկրների միջև եղած հարաբերությունները տեղափոխել միջազգային իրավունքի դաշտ եւ այդ հարաբերություններում առկա բոլոր խնդիրներին տալ իրավական ձևակերպումներ եւ լուծումներ։ Հաշվի առնելով աշխարհակական զարգացման ներկա միտումները, հայկական հարցի լուծումը հնարավոր է եւ այն կարող է ունենալ դրսեւորման բազմաթիվ ձևեր։ Այդուհանդերձ, հայկական հարցի լուծումը հնարավոր կլինի, եթե այն խարսխված լինի իրատեսության վրա, այսինքն հաշվի առնի ներկայիս ժողովրդագրական, ռազմական, քաղաքական եւ տնտեսական իրողությունները։ Միևնույն ժամանակ, իրագործելի լինելու համար լուծումը պիտի գործնականում նպաստի ոչ միայն ողջ տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատմանը, տնտեսության բազմակողմանի զարգացմանը, գործակցական մտնոլորտի ձևավորմանը, այլև ծառայի համաշխարհային ուժային կենտրոնների որոշակի շահերի կենսագործմանը ու դրանց տարածաշրջանային հարցերում ավելի լայն ներգրավմանը։ Հայկական հարցի լուծումը ինքնիշխան պետականության հզորացման եզակի հնարավորությունն է, ազգային ինքնության պահպանման առավաճան եւ հայ ժողովրդի հարատեւման միակ ուղին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։